Կողմ եք, որ բանակի գնումների ոլորտը բաց ու հասանելի լինի հարության համար։ Չեմ կարծում, որ դա նպատակահարմար է։ Անկեղծ ասած, բանակը այնպիսի ոլորտ է, որ ոչ ամեն ինչը պիտի թափանցիկ չլինի հասարակության համար, բայց որոշ բաներ, ինչը որ հասարակությանը վերաբերում է, բնականաբար այո կողմ է։ Ոչ, դրանք պրոֆեսիոնալ հարցեր են։ Պարզապես ես գտնում եմ, որ այդ բնակավարը պետք է պրոֆեսիոնալ մարդիկ աշխատեն։ Իսկ այդ պրոֆեսիոնալ մարդիկը, բացեն որ պրոֆեսիոնալ լինեն, նրանք չափազանց ազնիվ մարդիկ պետք է լինեն։ Իսկ ժողովուրդը ինքը ինչ է հասկանում, զենքից կամ չգիտե զինամթերքից կամ բանակը ինչպես պետք է զինել, ինչով պետք է զինել, որ ժողովրդին հաշվետվություն ներկայացնի։ Ժողովուրդը ընդամենը ցանկանում է պաշտպանված լինել։ Այո, կարծում եմ պետք է լինի այդպես։ Որոշակի բաներ կան, որ պետք է գնումների հետ կապված թեկուզ և գաղտնի մնա։ Այո, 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 բոլորը։ Այդ ավելի ճիշտ է։ Ոչ, ոչ։ Ըստ ձեզ, ինչ տեսք ունի կոռուպցիան զինված ուժերում։ Դժվարանում եմ պատասխանել, որովհետև չեմ մտածել դրա շուրջ։ Օհո, հավական բարդ հարց տվեցիք, չեմ կարող ասել անկեղծ ասած։ Կոռուպցիան մեր Հայաստանի Հանրապետությունում, ճիշտ ասած, ես որ իմ ժամանակ ընթացքում ծառայության, ես չեմ նկատել, ճիշտ ասած, ամենայն դեպս իմ ժամանակ ընթացքում կոռուպցիա, որպես, եւ չեմ կարող ասել, ճիշտ ասած, կոռուպցիան պաշտպանության նախարարությունում զինված ուժերը ինչ ձև կարող է լինել։ Տեսքը չեմ կարող ասել։ Եթե ինչ-որ բան կա, բայց տեսքը չեմ կարող ասել, բայց գնումները թող բացարձակ լինեն։ Չեմ կարող ասել։ Ահա որ ինձ բավականին 80%։ Ուղղակի յուրացնում են ամեն ինչ։ Իրանք ընդհանրապես ոչ մեկի առաջ հաշվետվություն տալու ցանկություն միտք էլ չունեն։ Ինձ ես այդ դպավորությունն եմ ստանում, որ իրանց թվում է, որ հասարակ մարդիկ հիմարներ են։ Ինչպես պայքարել կոռուպցիայի դեմ զինված ուժերում։ Պայքարի միջոցները տարբեր են, բայց չեմ կարծում, որ որևէ միջոց կարող է արդյունավետ լինել մեր հասարակության, մեր իրականության մեջ, ցավոք սրտի։ Կոնկրետ կարծում եմ կարող են հատուկ կազմակերպություն վերահսկողություն սահմանի, որը վերահսկողություն սահմանի կոնկրետ պատիժներ հատկացվեն, որի շնորհիվ կարողանան պայքարել։ Միայն մի ամուր ուժերով, ուրիշ տարբերակ չկա։ Ինչպես իրենք արդեն սկսել են, էլի ամեն ինչ լավ կլինի։ Այդ չեմ կարող ասել։ Զինված ուժերում պայքարելու համար հասարակ սովորական մահկանաց ու քաղաքացին ի վիճակի չէ, պետք է լինես մեջում ներսում աշխատող, որպեսզի կարողանաս քո վարքագծով նպաստես կոռուպցիային վերացնելուն։ Եթե հասարակության սովորական քաղաքացին է խոսում, այդ մասին դա դեմագոգիա է մեզ համարում։ Ես հասկանում եմ, որ ընդհանրապես կարող եմ կարծիք արտահայտել, ոչինչ անել իրանց դեմ չեմ կարող։ Իրանք էլ դա շատ լավ հասկանում են, որովհետև արդեն երբ որ հարստության տեր են, ունեցված գիտեր են, ուժի տեր են, մեզ հաշվի չեն առնում, հարկավոր է ուժի զրկել։ Եվ ուժից կարողանան զրկել, նոր իրանք հաշվի կնստեն, իսկ ուժը դա բանակն ու ոստիկանությունն է։ Միայն այդ միջոցով, խոսքերը իզուր են։ Ինչ վնասներ է տալիս կոռուպցիան բանակին։ Այն դեպքում անվտանգությունը այնպիսի մեծ խնդիր է, որ պիտի որ կոռուպցիա չլինի, բայց դժբախտաբար գուցե կոռուպցիայի մեծ բաժինը հենց բանակում ալենում։ Բանակում անարդարություններ է հանգեցնում, ընդհանրապես անարդարություններ է հանգեցնում։ Գնում են բանակ նրանք, ովքեր ունեն կոնկրետ խնդիրներ, ու դա էլ կարող է պատճառ հանդիսանալ, որ թե առողջապես, թե հետագայում ինչ-որ բանակի ոչ թե միայն կոնկրետ տվյալ անհատին վերաբերվի խնդիրը, այլ կոնկրետ վաշտին կամ ընդհանուր խնդիրը գա տվյալ մարդուց։ Մեծ, իմ կարծիքով վնասները մեծ կլինի կոռուպցիան բանակի, մանավանդ եթե այդ կոռուպցիայի ներդրումը, կարելի ասել գումարը չի ներդրվում հենց պաշտպանության նախարար զինված ուժերում, կոռուպցիան պետք է կանխել։ Արգելակող ուժ ունի կոռուպցիան, զարգացում չտա։ Վատքը, վատը անդրադառնում։ Դե եթե բանակը չզինես, դրանից էլ ավել վնաս։ Կոռուպցիան վնասներ չի պատճառում, կոռուպցիան ընդհանրապես քայքայում է և բանակը, և տնտեսություն։ Չկա տնտեսություն, չկա բանակ, չկա բանակ, չկա տնտեսություն։ Կողմ եք այն մտքին, որ բանակում առաջնային խնդիրը կոռուպցիան է։ Ոչ, ոչ, կողմ չեմ։ Չէի ասի առաջնային, բայց կարևորագույն, եթե ոչ առաջին, ապա երևի թե երկրորդ։ Չեմ կարծում։
Յուրաքանչյուր ոլորտում առաջնային խնդիրը կոռուպցիան պետք է լինի, ասենց ասած։ Մեր պարագայում կոռուպցիան չենք կարող առանձնացնել թե պաշտպանության նախարարությունում, թե մնացած ոլորտներում։ Յուրաքանչյուր ոլորտում էլ կարևորագույն մասն է, որպեսզի կանխենք կոռուպցիան։ Չէ, չի կարող լինել, ինչ ես խոսում։ Մի երկու-երեքան հատ, եթե ինչ-որ բան անում են, ամենտեղ է եղել է։ Նախնադարյան համայնական հասարակարգից մինչև այսօր մարդկության էության մեջ կա ինչ-որ տեսակ կա, որը անելու է, բայց ընդհանուր ոնց կարելի ասել։ Այնքան ազնիվ մարդիկ կան, որոնք հիմա այնտեղ են, պետք է լինի մենք էլ կգնանք։ Չէ, բան չկա, տղաներ, կլավանա, ամեն ինչ լավ կլինի, մի մտածեք, որ ամեն ինչ վատ է։ Առաջնային չեմ կարող ասել, բայց կարևոր մեծ դեր ունի։ Ոչ, կոմ չեմ։ Դա մենակ բանակում չի, դա պետության մակարդակում է։